Զարգոփող քաղաքապետ, Երևանի ավականու հարգելի անդամներ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն է ներկայացվում 2008 թվականի մարտի 1-ին Երևան քաղաքում տեղի ունեցած իրադարձությունների ժամանակ զոհվածների հիշատակի նվիրված հուշարձանի տեղադրմանը համաձայնության տալու մասին որոշման նախագիծը։ Ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության կառավարության 1999 թվականի օգոստոսի 31-ի 551-N որոշման փաստաթված կարգի երկրորդ կետով, հիմք ընդունելով Երևանի քաղաքապետի 2020 թվականի հունվարի 30-ի 46A կարգադրությամբ ստեղծված մրցութային հանձնաժողովի որոշումը, տալ համաձայնություն Երևան քաղաքի Զաքիան, Բեյրութի և Սուրբ Գրիգոր Լուսավորչի փողոցներով պարփակված մանկական զբոսայգու, Սուրբ Գրիգոր Լուսավորչի փողոցից դեպի Զաքիան փողոց ձգվող ցանկապատի 22-23-րդ հենապատի միջնամասում 2008 թվականի մարտի 1-ին Երևան քաղաքում տեղի ունեցած իրադարձությունների ժամանակ զոհվածների հիշատակի նվիրված հուշարձանի տեղադրմանը։ Որոշման ընդունման անհրաժեշտությունը պայմանավորված է 2008 թվականի մարտի 1-ի զոհերի հիշատակը հավերժացնելու զոհերի հիշատակին նվիրված հուշարձանի իրականացման և տեղադրման անհրաժեշտությամբ։ Հուշարձանի նախագծային աշխատանքների իրականացման նպատակով Հայաստանի Հանրապետության կառավարության 07-11-2019 թվականի համար 1556-N որոշմամբ Երևան համայնքին հատկացվել է 2 միլիոն դրամ։ Երևանի քաղաքապետի 3001-2020 թվականի մրցույթային հանձնաժողով ստեղծելու և դրա անհատական կազմը հաստատելու մասին 46A կարգադրությամբ ստեղծված մրցույթային հանձնաժողովի որոշման համաձայն 2008 թվականի մարտի 1-ին Երևան քաղաքում տեղի ունեցած իրադարձությունների ժամանակ զոհվածների հիշատակին նվիրված հուշարձանի նախագծի բաց մրցույթում հաղթող է ճանաչվել Ալբերտ Հրաչի Վարդանյանի հեղինակային նախագիծը։ Հաշվի առնելով վերոգրյալը, ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության կառավարության 31-08-1999 թվականի 551 որոշման փաստաթված կարգի երկրորդ կետով, Երևան քաղաքի ավականու քննարկման է ներկայացվում սուն որոշման նախագիծը։